Որպես ավագանու անդամ, եթե անգամ դու, եթե անգամ չէ պարզ է, որ դեմ եք քվեարկել եւ այլն, բայց ձեզ որ քաղաքացին հարցնում է, պետք է գոնե ասեք ճշմարտությունը, զուտ Զարուհի Փոստանջյան։ Ուրեմն այս նիստին նորից բերել են ինչ-որ օրինագիծ, որը ուղղակի խայտառակություն է, խաբում են ձեզ, երևանցիներին և ընդհանուր առմամբ Հայաստանի Հանրապետության բնակիչներին, որ ուզում են իբրև թե բարեփոխում անել, արտոնություններ տրամադրել, ում, ովքեր գեներացնում են, արտադրում են աղբ այդ մարդկանց համար։ Ուրեմն տեսեք, ամբողջ գաղափարը աղբի հետ կապված, դա պետք է տրամաբանության մեջ լինի, որ աղբի արտադրություն առկա է Երևան քաղաքում։ Հսկայածավալ աղբ է արտադրվում, հետևաբար այդ աղբը պետք է մշակվի։ Պետք է այդտեղից սկսեին աղբահանության խնդիրը լուծել, այլ ոչ թե բարձրացնեին աղբահանության վարձը, այն էլ անտրամաբանական ձևաչափով հաշվարկելով քառակուսի մետրը սեփականատերերի կամ, չգիտեմ, տարածքի, որտեղ ապրում են այդ բնակիչները։ Անտրամաբանական, բացարձակ, այսինքն խոսում ենք անգրագիտության մասին։ Մարդիկ մնացել են, այո, նույն դասարանում, տգետ են, անգրագետ են, դպրոց չեն գնացել, համալսարաններ չեն հաճախել։ Ակնհայտ է սա։ Հիմա տեսեք, եթե մենք չենք լուծում աղբի հետ կապված մշակման հարցը, իսկ մենք դա չենք լուծել տարիներ շարունակ, երկու հսկայածավալ աղբավայր գոյություն ունի Երևանում, որոնք ուղղակի թունավոր հանքավայրեր են, մեկը Նուբարաշենը, մյուսը Աջափնյակ համայնքում գտնվող աղբավայրերը։ Եթե սա չի լուծվում և բերում են այսպիսի նախագծեր, որը անտրամաբանորեն թանկացնում են աղբի հետ կապված գումարը, աղբահանության հետ կապված գումարը, սա խոսում է այն մասին, որ ոչ միայն տգետ են, անգրագետ են, չգիտեմ, անբարոյական են, այլ նաև կոռուպցիոներներ են և կոռուպցիայի մեջ ահավոր թաթախված գաստրալյորներ են, որ 7 տարի է պտտվում են Հայաստանի Հանրապետությունով և Արցախով, հանձնեցին Արցախը, հիմա եկել են Երևան քաղաքն են ապականում։ Ձեռը կտրի էլ, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե, Տիկին Փոստանջյան, Տիկին Փոստանջյան, Տիկին Վարդանյան, խնդրում եմ գտնվող գազաններին։ Մի հատ խնդրում եմ կոռեկտ խոսեք, մի հատ կոռեկտ խոսեք, Տիկին Փոստանջյան, Տիկին Փոստանջյան, Տիկին Փոստանջյան, Ես իմ Տիկին Փոստանջյան, տակ ունեմ հիմնավորում։ Խնդրում եմ դուք կոռեկտ արտահայտվեք, Ես կոռեկտ եմ մի հատ մի գոռացեք իմ վրա, մի հատ հանգստացեք։ Խնդրում եմ տեղի չարձագանքել, շարունակեք։ Դահլիճի կարգավորում։ Կոռեկտ խոսեք ու առանց վիրավորանքների, այլապես հակառակ պատասխանը կստանաք։ Ես նաև ձեր համար եմ ասում։ Շարունակեք ձեր, դե ուրեմն շարունակեք ձեր ելույթը առանց վիրավորանքների, շարունակեք։ Դուք էլ ձեր տոնը իջացրեք։ Որ դուք լսեք, տոնս իմ շատ ցածր էր, մինչև դուք չեք Ես շատ լավ լսում եմ։ Դե շարունակեք ձեր։ Հա, դե հիմա ժամանակը հետ կվերականգնեք։ Ուրեմն տեսեք, այս մարդիկ իրենց գաստրոլներով հանձնեցին Արցախը, հայաթափեցին Արցախը, հիմա այս գաստրալորները ուղղակի մտել են, որովհետև անպատժելի են մնացել մինչև հիմա։ Այդ որ գոռում էր, բղավում էր այս գաստրալորներից մեկը, իրենց որպես վոշտ հռչակած, այն որ ասում էր վնգստում են, չգիտեմ ինչ են անում։ Հիմա եկել են ստեղ են վնգստում։ Ասեցի ձենդ կտրի։ Մի հատ Ասեցի Տիկին ձենդ կտրի։ Փոստանջյան, Տիկին Փոստանջյան։ Ուրեմն այս գաստրալորները եկել են, մտել են երևանցիների գրպանը տարբեր միջոցներով։ Գույքահարկի բարձրացում, հանրային տրանսպորտի գումարի բարձրացում, աղբահանության բարձրացում։ Այսինքն սրանք ուղղակի այդ կոռուպցիա, թալան եւ այլն իրականացնում են բացահայտ կերպով, բայց չեն մնում պատժված, այսինքն պատիժը նրանց չի հասնում, բայց հասնելու է։ Ուրեմն դուք այդ ձեր թայֆեքի մեջ ունեք երկու տիկին։ Մեկը ղեկավարում է արդարադատության նախարարությունը, Սրբուի է անունը, հաջորդն էլ քրեակատարողական ծառայություն է ղեկավարում, անունը Ծովինար է։ Ուրեմն տիկիններ երկու, պատրաստեք այդ բանտերը, խցերը պատրաստեք, որովհետև շուտով այստեղի այս մասսան, որ բերել է այս թալանն է կազմակերպում, տեղափոխվելու են այդտեղ։ Դուք կասեք չէ, ասեմ ձեզ այո, որովհետև կյանքի փորձը ցույց է տալիս այս կոռումպացվածների, ովքեր որ ստանձնել են այս երիտասարդ դեմքերով այս ահավոր թալանը եւ գաստրոլը, ցեղասպանության եւ հայրենազրկման, հատ-հատ անցնելու են այդ բանտախցերի տարածքները։ Տիկին Փոստանջյան, ավարտեք։ Ավարտում եմ, զգուշացնում եմ Ծովինար եւ Սրբուհի, կազմակերպի այդ բանտախցերը։ Շուտով Գյումրին տեղափոխվելու է Երևան։ Բայց ամեն դեպքում ես ուզում եմ խոստովանել, որ տիկին Փոստանջյան առանց ձեզ շատ տխուր էր, լավ է, որ գալիս եք, մասնակցում եք։ Արամ Թորոսյան։ Համար ասում ենք շուշուտ եկեք, մի քիչ ուրախանանք, որ հետո տխրելու ենք, էլի։